Խալերի մասին ու դրանց հեռացմանը վերաբերող առավել մանրամասն տեղեկատվություն արդեն փնտրեք ու սպասեք մեր առաջիկա հարցազրույցից։ Ուզում ենք նախ ներկայացնել, թե ով է լինելու այսօր մեր հյուրը՝ Մաշկաբան Սիթի Սպա կենտրոնի վերապատրաստման մասնագետ Լիլիթ Գևորգյան, ու մեր մեծ սիրով ողջունում ենք։ Ողջույն Լիլիթ, շնորհակալ ենք մեր հյուրն այսօր լինելու համար։ Ունեմ ձեր կարծիքով, ինչու է այդքան շատ կարևորվում խալասվածը, որտեղ վտանգավոր է, որովհետև արտարոց է, ինչու։ Նախ բացահայտենք խալը իրենից ինչ է ներկայացնում, հա։ Խալը երևի բոլորս գիտենք, այս վերջերս շատ է խոսում դրա մասին, խալը իրենից ներկայացնում է մաշկի բարորակ նորագոյացություն։ Բայց հայտնաբերվում է համարյա բոլորի մոտ։ Գենետիկ նախատրամադրվածություն ունի խալերի առաջացման, այսինքն նրանց առաջացումը գենետիկորեն ծրագրավորված է, բայց եւ այնպես կան որոշակի ֆակտորներ, գործոններ, որոնք որ նպաստում են խալերի առաջացման պրոցեսների ակտիվացմանը։ Ինչպես բժիշկ Մարտիրոսյանը մի քիչ առաջ տեսանյութում նշեց, մեծ նշանակություն է տրվում ուլտրամանուշակագույն ճառագայթմանը, հատկապես վերջին տասնամյակի ընթացքում, երբ որ էկոլոգիական ինչ-որ փոփոխությունների պատճառով ուժեղացել է մաշկի վրա ազդեցությունը ուլտրամանուշակագույն ճառագայթների, մեծացել է քանակությունը մաշկի քաղցկեղների, թիվն է մեծացել, այդ պատճառով շատ մեծ նշանակություն է տրվում ուլտրամանուշակագույն ճառագայթման գործոնին։ Լինելով ագրեսիվ ինսոլացիայի զոնա, մենք աշխարհագրական դիրք որպես, չգիտես ինչու մեր ազգաբնակության մեջ այնքան էլ պոպուլյար չէ կարծիքը, որ պետք է արևից պաշտպանվել, քսուկներ օգտագործել։ Լինելով նաև բաց մաշկի տերմարդիկ, մենք պարտավոր ենք դրա մասին հոգալ, քանի որ ելեմ կրկնում, բարձրացել է մաշկի քաղցկեղով հիվանդացությունների թիվը։ Ինչ վերաբերվում է խալերին, այո, իրանք իրոք որ բարորակ նորագույններ են, բայց իրանք ունեն մի առանձնահատկություն, իրանք ունեն պոտենցիալ չարորականալու, այսինքն առաջացնում են, կարող են վերածվել քաղցկեղի։ Բոլոր խալերը։ Ոչ բոլոր խալերը, ոչ բոլոր խալերը, եւ որպեսի պարզաբանեք, թե որ խալն է առաջանում, առաջացնում քաղցկեղ, որը չէ, անպայման անհրաժեշտ է յուրաքանչյուր կասկածի դեպքում այցելել մասնագետի, կլինի դա մաշկաբան, կլինի դա անկոլոգ, պետք չէ վստահությամբ լցվել պատահական ինչ-որ դեղաբույսերով եւ այլնով զբաղվող մարդկանց, որտեղ միշտ չի, որ պահպանվում են էլեմենտար ասեպտիկայի եւ անտիսեպտիկայի կանոնները եւ հնարավոր է հետագա մեծ բարդությունների առաջացում։ Այսինքն այստեղ մենք բացառում ենք այդ անգրագետ մոտեցումը, երբ որ մարդիկ իրենք իրենց գլխու խալերն են հեռացնում, կապում են կամ թե ինչ են անում։ Այսինքն եթե մենք այստեղ չենք բացառում դրա քաղցկեղացին գործոնը, նշանակում է դրան ձեռք տալը անգրագետ, հա, այսպես ասենք, սիրողական մակարդակում կրկնակի հանցագործությունը։ Վտանգավոր է շատ։ Լիլիթ, կան նախանշաններ, որ կարող ես հասկանալ, ասենք, խալը դառնում է չարորակ կամ փոփոխություն։ Ինչո՞ւ բանից կարող ենք հասկանալ, որ խալը այո աճում է։ Գոյությունի կրիտերիա մաշկաբանության մեջ ABCD է պայմանական նրա ապավումը, A-ը ասիմետրիայի համար է, B-ն border սահմանի, skin color եւ դին տրամագծի մասին է խոսում։ Պոպուլյար գրականության մեջ շատ է շահարկվում լավ կամ վատ, իհարկե, աշակերտներով խալերի հասկացողությունը, որոնք են լավ խալերը ըստ այդ ABCD եւ որոնք են վատ, հիմա փորձենք տարբերակել։ Ուրեմն A, ասիմետրիան, լավ խալերի դեպքում, եթե մտավոր գիծ տանեք խալի մեջտեղով, այո, նրա աջ ու ձախ կողմերը պիտի իրար հավասար լինեն։ Վատ խալերի դեպքում այդ ասիմետրիան պահպանված չէ, այսինքն խալը ասիմետրիկ է։ B-ն սահմանը, border-ը, լավ խալերի սահմանները հստակ սահմանազատված են, այսինքն գիծ է երևում, ոչ թե անհարթ ինչ-որ մակետ է, որը որ այո, այո, չի լուծվում, այո, ինչը չի նկատվում վատ խալերի դեպքում։ Գույնը, լավ խալերը կարող են լինել ցանկացած գույնի, սկսված մաշկագույնից, վերջացած մուկ շականակագույնով, սակայն կարելի պետք է ուշադրություն դարձնել գույնի փոփոխության վրա կամ նոր գույների առաջացման վրա։ Եվ դին տրամագիծը 0.5 սանտիմետրից ավել խալերի վրա պետք է ուշադրություն դարձնել, ինչպես նաև պետք է ուշադրություն դարձնել հանկարծակի մեծացող խալերի վրա։ Իհարկե բնական երևույթ է, որ խալը տարիքի հետ, մեծանալու հետ մեկտեղ ինքը տրամագծով մեծանում է, բայց պետք է ուշադրություն դարձնել եւ ցանկացած կասկածի դեպքում նորից եմ կրկնում, կոչ եմ անում, պետք է դիմել բժշկի, հետագա բարդություններից խուսափելու։ Եթե անգամ կասկած չկա, մարդը ունի շատ խալեր եւ նկատում է, հա, մեկը մի քիչ մեծ, մեկը մի քիչ փոքր, հա, չգիտեմ, նաեւ այդ ցենը շատ կրիտերիաներով իրարից տարբեր, այնուամենայնիվ ապահովության համար պետք է արդյոք բոլորին այսօր կոչ անենք ներկայանալ մաշկաբանին կամ օնկոլոգին
ստուգվելու համար։ Արտասահմանում կա այդպիսի կոչ ժամանակ անմեն, հատկապես այն երկրներում, այն մարդկանց մոտ, ովքեր ունեն ֆոտոտիպ 1-2, այսինքն բաց գույնի մաշկ ունեն եւ ունեն խալեր իրենց մարմնի վրա, նրանց խորհուրդ է տրվում տարին 1 անգամ պարտադիր ստուգվել։ Իսկ եթե ունեցել են իրենց անամնեզում խալի հեռացում, ապա մոտավորապես 6 ամիս 1 իրենք պարտավոր են ստուգվել եւ հետեւել խալերի փոփոխություններին, կլինեն փոփոխություններ թե չէ։ Եվ շատ կարևոր է, որ մարդիկ իրենք հենց իրենց առօրյական կյանքում ուշադրություն դարձնեն, արդյոք փոփոխվում է այդ խալի վիճակը, կասկածելի խալերի վիճակը, թե ոչ։ Որպես օրենք, ինչի են մարդիկ դիմում խալերի հեռացմանը։ Գլոբալ երկու գործոր կա, այո, հիմնականը էսթետիկ նկատառումներից ելնելով, որտեղ միշտ չի, որ խալը գեղեցկացնում է, ինչպես Մերլին Մոնրոին էր գեղեցկացնում։ Կլասիկ Սինդի Կրոֆորդին, որին կասկածում են թե արհեստական։ Այո։ Եվ նաև ֆիզիկական դիսկոմֆորտի ֆակտոր գոյություն ունի, այսինքն մարմնի վրա գոյություն ունեցող որոշակի չափով մեծ խալը կարող է շփվել ներքնահագուստի հետ կամ գտնվել շփման մաքսիմալ զոնաներում, ասենք արմնկապ հոսերում, աճկային շրջաններում եւ այլն, եւ տравմայի ենթարկվել։ Իսկ այն գործոններից մեկը, որը նպաստում է խալերի աճի ստիմուլը հանդիսանալ, նաև տравման է։ Եթե տրավմայի ենթարկվում հենց խալը նկատի ունենք։ Այո, եթե նկատվում է, եթե արդեն ստիպում է որ աճի։ Լիլիթ, այ շատ հաճախ հանդիպում են խալեր ուռուցիկ, հա, արդեն մաշկի վրա ընդգծող եւ խալեր մաշկի հարթությանը հավասար, ապակ։ Դրանց տարբերությունը, վտանգը կա նման բան։ Չէ, վտանգը էլի խալերի տարբեր տեսակներ գոյություն ունեն, պիգմենտային, անոթային խալեր գոյություն ունեն, բայց վտանգը նորից եմ ասում, գոյություն են կրիտերիաներ, ըստ դրանց է որոշվում։ Եթե կասկածը մեծ է, ապա կատարվում է բջջաբանական հիստոլոգիական հետազոտություն, որը ըստ տարբեր պրոտոկոլների կարող է կատարվել կամ խալը հեռացնելուց առաջ, կամ հիմնականում խալը հեռացնելուց հետո։ Լիլիթ, մի քիչ արդեն խոսենք խալերի հեռացման գործընթացի մասին, նախ տարիքային։ Կա տարիքային որոշում, սահմանափակումներ կարելի է օրինակ երեխաների, օրինակ ես լսել եմ մի կարծիք, սիրողական կարծիք, իհարկե ասում են, որ ավելի լավ է փոքր հասակում մի խալը վերացնես, որպեսզի հետագայում բարդություններ չլինի։ Նորից եմ կրկնում, նայած կախված թե ինչ խալ է, որը որ կարելի է պարզել հետազոտության եւ ընդամենը հիվանդի հետ շփվելու ընթացքում։ Տարիքային սահմանափակումներ չկան, եթե խալը վտանգավոր խալերի շարքին է դասվում, ուրեմն պետք է հեռացվել, այո։ Եվ հիմա միտում կա հեռացնել այն բոլոր խալերը, որոնք որ գտնվում են բաց տեղամասերում, այսինքն որոնք որ ենթակայն արեգակի ազդեցությանը, որպեսզի մինիմալի հասցնել չարորակացման հնարավորությունը։ Գուցե շփոթում կարաչանա հերուստայի տողի մոտ, ինչպես որ հենց հիմա ինձ է տեղի ունեցավ։ Խալ, որը կարելի է կամ չի կարելի հեռացնել, որը չի կարելի։ Եթե այսպես ենք մտածում, եթե վտանգավոր է, պիտի հեռացվի։ Իսկ եթե չի կարելի հեռացնել, ուրեմն ինչպիսին է այն։ Անվտանգ։ Չէ, լավ խալ։ Ինչպես որ մի քիչ առաջ նշեցի, գոյություն ունի կարծիք երկու տեսակի, պոպուլյար իհարկե կարծիք, ոչ բժշկական կարծիք։ Լավ խալեր ու վատ խալեր։ Էլի կրիտերիաներ ABCD-ով կարելի է որոշել եւ հասկանալ արդյոք դա լավ խալ է թե վատ, բայց նորից եմ ասում, ավելի ճիշտ կլինի բժշկի կոնսուլտացիայի։ Իսկ ասենք դեմքի վրա, հա, զուտ ասենք գեղեցկության համար, երբ ցանկանում ես խալը վերացնես ու տեսնում ես, որ այն համապատասխանում է բոլոր ձեր նշած լավ չափանիշներին, կարելի է հեռացնել, կարելի է հեռացնել, կարելի է հեռացնել։ Հետևանքների մասին այս դեպքում արդեն կարող է, կա հավանականություն, որ կմնա տեղ, նայած թե ինչ մեթոդ է օգտագործվում խալը հեռացնելու համար։ Որոնք են ամենատարածված մեթոդներն այս։ Այսպես ասեմ, ընդհանուր կարելի է իրենց բաժանել երկու խմբի՝ քիմիական, ֆիզիկական մեթոդներ։ Քիմիական են մեթոդներն են երևի շատ լսած կլինեք, կրիոդեստրուկցիան, որը օգտագործում է հեղուկ ազոտ։ Հեղուկ ազոտի միջոցով շատ հեշտությամբ կարելի է մի քանի պրոցեդուրաների ընթացքում ձերբազատվել այդ խալերից, բայց նրա միտերությունը այն է, որ հնարավոր չի կանխագուշակել, թե այդ հեղուկ ազոտը որքան խորը կկարողանա ներթափանցել մաշկի ներս, այո, եւ արդյոք ինքը կարողանա ամբողջությամբ այդ խալը հեռացնել, թե կգտնան բջիջներ, որոնք որ կշարունակեն բազմանալ եւ որոշ ժամանակ հետո նույն հիվանդը կգա, նույն խնդրը։ Այսինքն, որպեսզի այլ չկրկնվի, պետք է արմատախիլ արվի։ Այո, արմատախիլ։ Իսկ ինչպես են արմատախիլ անում։ Կան այլ քիմիական մեթոդներ, թթվային եւ հիմնային լուծույթների օգտագործման, դրանք ավելի ագրեսիվ են եւ շատ հաճախ թողնում են սպիներ։ Կան մեթոդներ ֆիզիկական, որոնցից էլեկտրոկոագուլացիան, ռադիոալիքային ճառագայթների միջոցով օգտագործվում եւ դրանք բոլորը այս պահին, այսօրվա դրությամբ անցել ոնց որ երկրորդ պլան։ Առաջի պլանը մղվել լազերային թերապիան։ Այդում են։ Ամեն դեպքում, այնուհետև դեպքերում էլ են այրում։ Այս դեպքում լազերային միջոցով։ Այո, հասկանալի է։
լազերը մտել է ամբողջ բժշկության բոլոր բնագավառները, մասնավորապես մաշկաբանություն, ու մասնարապես շատ է օգտագործում խալերի հեռացման համար։ Լավ կողմերը, դրական կողմերը որոնք են, որ նախ այդ լազերային ճառագայթի փունջը հնարավորություն է տալիս շատ ճշգրիտ աշխատել, այսինքն վիզուալ կոնտրոլի օգնությամբ ինտակտ հարակից հյուսվածքները չեն ընդգրկվում պրոցեսի մեջ, այսինքն դուք աշխատում եք հենց այդ խալի հետ, այո։ Բացի դրանից հնարավորություն է տրվում անմիջապես կոագուլացնել վնասվող անոթները։ Ցանկացած միջամտության դեպքում, երբ որ մաշկը վնասվում է, վնասվում է նաև արունատար անոթները, նրանց սնող արունատար անոթները։ Այս դեպքում անմիջապես այն պահին, երբ որ ճառագայթը հարվում է մաշկին, տեղի ունենում անոթների կարծես է սոսնձում։ Եվ այդ պատճառով վերքի մեջ մենք արյուն չենք ունենում։ Արնահոսություն, այսինքն բացառում է։ Բացառում։ Հենց դա է նպաստում նրան, որ լազերային ճառագայթման ենթարկված վերքերը ավելի արագ են լավանում, ավելի արագ եւ անհետ, այսինքն սպիագոյացում հիմնականում չի լինում։ Ինչ կասեք պլաստիկ վիրահատության մասին։ Արդյոք դա նույնպես տարբերակ է խալերից ասած։ Տարբերակ է։ Տարբերակ է մինչև լազերային բժշկության ներս ի հայտ գալը։ Սակայն էլի կան դեպքեր, երբ որ դեռ ոչ պլաստիկ վիրաբուժությունը իհարկե օգտագործվում է, ավելի քիչ նախընտրելի է, քանի որ արունային մեթոդ է, ինվազիվ մեթոդ է, տրավմատիկ մեթոդ է, քանի որ մեծ ժամանակ է պահանջում վերականգնման, ռեաբիլիտացիոն ժամանակը երկար է, եւ քանի որ առաջանում է վերք, դրվում են կարեր, հետագայում մնում է սպի։ Լազերային միջամտությունից հետո որպես օրենք սպիներ չեն լինում։ Որքան ժամանակ է պետք, ասենք 1 սանտիմետրանոց խալը վերացնել։ Ուցից էս տալիս մի 5 սանտիմետրանոց խալ։ Լազերի միջոցով հաշվի առնելով, որ պետք է նախապես տարածքը մանրազերծել, ցավազրկել, ցավազրկման վրա գնում է մոտավորապես գործընթացել, կախված թե որտեղ ամասում ենք գտնվում։ Կախված թե որտեղ ամասում, ընդհանուր առմամբ, եթե առանց ցավազրկելու, ընդհանուր հենց պրոցեդուրան պարզապես տևում է մոտավորապես մաքսիմում 10 րոպե ձեր ասած խալը։ Եվ վերջ, խալ չունես։ Այո։ Մոտավորապես 1 շաբաթ կեղևով եք մանգալու։ Հետո այդ կեղևը։ Հետո կեղևը շերտազատվում է եւ այդ տակը մնում է ոչ մը։ Իհարկե պահանջվում է ցանկացած տեսակի խալի հեռացման դեպքում, ցանկացած մեթոդի դեպքում։ Պահանջվում է համապատասխան խնամք ռեաբիլիտացիոն շրջանում, քանի որ բորբոքման տարբեր փուլերով է անցնում, այո, բայց դրանից էլ արևին էլի արևի ճառագայթների ենթարկվելու պատճառով կարող են առաջանալ պիգմենտացիայի։ Եվ լուսանկարներ տեսանք, որտեղ մեծ ծավալուն խալեր էին, հա, ոչ բարիսային ավանդական ընկալումը, փոքրիկ կետեր, դրանք նույնպես ենթակա են լազերային ճառագայթմամբ, լազերով ներողություն հեռացվելու։ Կախված խալի տեսակից, որպես օրենք շատ տարածուն խալերը ավելի նպատակահարմար է վերացնել պլաստիկ վիրաբուժության միջոցով։ Եվ բացի դրանից, եթե այդքան տարածուն են, ապա պլաստիկ վիրաբուժությունը կատարվում է տարածուն ձևով, այսինքն ընդգրկվում են նաև որոշ չափով առողջ հյուսվածքները եւ կատարվում է հյուսվածքաբանական հետազոտություն ատիպիկ բջիջներ հայտնաբերելու համար, այսինքն կան քաղցկեղացին բջիջներ, թե չկան։ Այսօր արդեն ավելի փաստորեն խոր է։ Ամեն դեպքում ցանկալի է հիստոլոգիական հետազոտությունը անցկացնել, բայց խալի չափերից ելնելով ոչ միշտ է, որ դա մասնապես օրինակ լազերային միջամտությունների ժամանակ հնարավոր է լինում։ Մսային մսոտ խալերը լազերով հնարավոր է վերացնել։ Այո, այո, գուրուցիկ։ Այո։ Ես անպայման նաև ցանկանում եմ այսպիսի մի հարց տալ, նույնպես փորձելով հեռուստայի տողներին օգնել։ Եթե հեռուստայի տողը մեր գնաց որևէ կենտրոն, որտեղ առաջարկում են խալը հեռացնելու, և նրանից չեն պահանջում կոնկրետ հետազոտություն, նրան չեն ենթարկում որոշակի հետազոտության, ու այսպես եկ սիրելիս, նստիր, մենք հիմա կհեռացնենք այդ խալը, կարելի է փախչել այդ կենտրոնից։ Ճիշտ է բժշկի հետ խոսալ, նախապես բժիշկը պետք է անամնես հավաքի, հասկանա ընդհանրապես ում հետ գործ ունի եւ ինչ է այդ գոյությունն ունեն հատուկ սարքեր։ Հա, ինչ եք պահանջում։ Գոյությունն է այսպիսի մեթոդ, կոչվում է դերմատոսկոպիա, որը հնարավորություն է տալիս ուսումնասիրել, խոշորացնել այդ խալը, մոտիկից տեսնել առանց այն հեռացնելու, այսինքն անմիջապես մարմնի վրա։ Այո։ Եթե շատ մեծ խալ է, ապա խորհուրդ կտայի կատարել բիոպսիա, այսինքն մակերեսային, այո, կատարել ուսումնասիրություններից, հետազոտություններից, հետո նոր կողնորոշվել տակտիկայի հետ կապած հետագա։ Այսինքն սա այն նվազագույն շեմն է, որ ամեն դեպքում խալը պիտի այսպիսի ուսումնասիրության գոնե ենթարկվի։ Այո, ցանկալի է։ Ուրեմն հիշեք այս խորհուրդը, եթե այդպեսի բան չեն անում, փախեք այդ կենտրոնից։ Եվ մի հարց էլ գումարային, ոչ գումար չեմ հարցնում, այլ հետաքրքիր է, դա թանկ հաճույք է, թե ասենք հասանելի։ Լազերայինը։ Այո։ Հասանելի է մարդկանց մեծ մասին, կախված է իհարկե չափի, խալի տեսակից ու չափից։
Վերջ։ Վերջ։ Հարգելի լրիչ, շնորհակալ ենք ձեզ այս հետաքրքիր զրույցի համար։ Հուսով ենք նաև առաջիկայում մի փոքր դեմքի վրա խալերով մեկը գրա, դուք միանգամից այսպես բնավորությունը կորոշեք դրանից ելնելով։ Ուզում ենք ձեզ ասել շնորհակալություն, ինչպես նաև City Spa կենտրոնին, այն բանի համար, որ դուք այսօր այստեղ եք գտնվում։ Հարգելի հեռուստայի տողներ, իսկ մենք շարունակելով թողարկումը, այս պահին կունենանք կարճատև երաժշտական ընդմիջում, որից հետո դեռ կհասցնենք նաև անդրադառնալ միջազգային դերակատարմանը։